Նախ ողջունում եմ բոլորին, շնորհակալ եմ, որ եկել եք, շատ ուրախ եմ։ Առօտվանից հենց ստացել ենք թվերը, որ մասնակցությունը բարձր է։ Ես երջանիկ եմ այսօր, որովհետև քաղաքական ակտիվությունը մեր ժողովրդի շատ կարևոր է եւ յուրաքանչյուր պետության համար, մասնավորապես Հայաստանի համար, որովհետև մենք տեսնում ենք վերջին ընտրությունները, մեծ խոշոր ընտրությունները, դա Երևանի ավագանու ընտրություններն էր, որտեղ ապաթիայի պատճառով 28% էր մասնակցությունը եւ սա շատ հիասթափեցնող էր։ Եւ այսօր մենք տեսնում ենք ժողովուրդը արթնացել է, զգում է, որ ինքն է որոշում, թե ուր պետք է գնա Հայաստանը, ինչպիսի Հայաստան պետք է լինի, եւ սա ինձ համար իսկապես շատ երջանիկ փաստ է։ Պարոն Ալոյան, դուք ինչ-որ ընտրախախտումների վերաբերյալ ահազանգեր ստացել եք եւ նաեւ ասացիք բարձր մասնակցությունը։ Սա ենթադրում է, որ ավելի շատ ընդդիմությունը հնարավորություն կունենա ձայներ ստանալ, թե այդ բարձր մասնակցությունը այնուամենայնիվ իշխանությանն էլ է ձեռնտու։ Բարձր մասնակցությունը էսպես թե այնպես լավ է, որովհետեւ ավելի շատ մարդիկ են մտածում պետության մասին եւ մտածում են ինչպիսին պետք է լինի վաղը Հայաստանը։ Սա էսպես թե այնպես կարեւոր է։ Ես կարծում եմ, հաշվի առնելով փորձը երկար տարիների, որ դա ընդդիմության հենց ձայներն են, որովհետեւ իշխանությունը իր լծակները աշխատացնելով, վարչական ռեսուրսը աշխատացնելով, այնպես է անում, որ իր ձայները էսպես թե այնպես հասնում են տեղ։ Եվ դա մենք նույնպես տեսել ենք ավագանու ընտրությունների ժամանակ։ Այսինքն այս տոկոսը դա ընդդիմության տոկոսն է, որ գալիս է ավել, բայց նորից եմ ասում, իսկապես ինձ համար դա կարևոր չի, ինձ համար կարևոր է, որ մարդիկ արթնացել են, մարդիկ հավատում են եւ զգում են, որ իրենցից է կախված Հայաստանի ապագան։ Ձեր քաղաքական ուժից ձերբակալվածներ կան, թե ոչ։ Մեր քաղաքական ուժից ձերբակալվածներ չկան, մենք ընդհանուր հետևում ենք բոլոր պրոցեսներին, նաև հարցրեցիք խախտումների մասին, օրը երբ որ կավարտվի, մենք կամփոփենք, նաև մենք մեր հայտարարությունը կանենք, բայց ուզում եմ դիմել մեր հայրենակիցներին, մեր քաղաքացիներին, խնդրում եմ անպայման բոլորդ գնացեք ընտրության, կատարեք ձեր ընտրությունը, զերծ մնացեք տարբեր տիպի խարդախություններից, տարբեր տիպի ապօրինի գործողություններից, օրենքով նախատեսված կատարեք ձեր ընտրությունը։ Իրական ինչպիսի զարգացում են սպասում, օրինակ ընդդիմությունը խոսում է պլան B-ի մասին, ունեք ինչ-որ ծրագիր հետագա։ Հետընտրական, եթե ընտրությունները անցնում են նորմալ հարթ, հետընտրական բոլոր գործողությունները որոշում է ժողովուրդը։ Ժողովուրդը ոնց որոշում է, այդպես շարժում է պետությունը, այդպես շարժում է եւ ընդդիմությունը, եւ իշխանությունը, եւ բոլոր քաղաքական ուժերը։ Օրինակ, այսօր անցել է նորմալ, իշխանությունը վերընտրվել է։ Ընդունելու եք արդյունքները։ Ժողովուրդը, եթե խախտումներ չկան, եթե ժողովուրդը կատարում է ընտրություն, մենք պետք է բնականաբար ժողովրդի ընտրությունը հարգենք, այսպես թե այնպես։ Հաղթի իշխանությունները, հաղթի ընդդիմությունը, որ ինչ լինում է ժողովրդի ընտրությամբ, ժողովրդի որոշումով, մեզ համար դա բնականաբար օրենք է։ Դուք Երևանում բավականին բարձր ցուցանիշ ապահովեցիք, այսինքն լավ արդյունք գրանցեցիք եւ ավագանիում կազմ ունեցաք։ Ինչ եք կարծում, այդ ամեն ինչը կպրոյեկտվի այս համապետական ընտրություններում եւ դուք կունենաք մոտավորապես նույն ցուցանիշները, նույն պատկերը, ինչ որ այնտեղ է, այսինքն Ես գուշակությունների գիրկը չեմ կարող ընկնել, չեմ ուզում ընկնել, բայց կարևորում եմ մեր ուժի մասնակցությունը եւ կարևորում եմ մեր ուժի ներկայությունը պարլամենտում հենց նրա համար, որ մեր ուժը բերում է իր հետ մարդու իրավունքների պաշտպանությունը, դեմոկրատիայի պաշտպանությունը, եվրոպականացումը եւ այլն եւ այլն։ Այսինքն մեր ուժի առկայությունը պետք է ապահովի այդ բոլոր պրոցեսները անկախ նրանից, ես որ ասեմ վստահ եմ, հիմա կասեք բանի, բայց ես վստահություն ունեմ, ես ներքին համոզմունք ունեմ, որ այդպես է լինելու։ Հաջան, անպայման իհարկե։ Պարոն Մարության, տեսեք, դուք հայտարարել եք, որ բացառում եք համագործակցությունը ՔՊ-ի հետ, բացառում եք համագործակցությունը նախկինների հետ։ Պատկերացրեք այսպիսի մի սցենար, որ խորհրդարանում, օրինակ, ձեր ուժի մանդատներից է կախված, թե ով է լինելու Հայաստանի հաջորդ վարչապետը, ընդդիմության միասնական թեկնածուն, թե Նիկոլ Փաշինյանը, ձեր որոշումը։ Բազմիցս խոսել ենք սրա մասին, բազմիցս հայտարարել ենք, այո, մեզ համար կարմիր գծեր են համագործակցությունը ՔՊ-ի հետ, մասնավորապես Նիկոլ Փաշինյանի որպես վարչապետ եւ Հայաստան դաշինքի հետ, մասնավորապես Ռոբերտ Քոչարյանի որպես վարչապետի թեկնածու եւ, հա, որպես վարչապետ։ Մնացած ուժերի հետ, բոլոր ուժերի հետ կարող է լինել համագործակցություն միայն եւ միայն այն պայմանով, որ պահպանում են մեր բոլոր ծրագրերը եւ պահպանում են մեր բոլոր պրինցիպները։ Սա շատ կարեւոր է։ Ոչ մեկի հետ չեմ բացառում, սա պարլամենտարիզմի հենց շնչի մեջ է, սա պարլամենտարիզմն է, այսինքն համագործակցություններ, կոալիցիաներ եւ այլն, բայց պարլամենտարիզմ նաեւ նշանակում է ծրագրերի իրականացում։ Եթե դու պետք է կոալիցիա կազմես մի ուժի հետ, բայց դրա պատճառով քո սկզբունքներից դուրս գաս եւ պետք է դուրս գաս քո ծրագրերից, ապա իմաստ չկա կազմել այդ կոալիցիան, կազմել այդ համագործակցությունը։ Ուստի առաջնահերթային մեզ համար մեր սկզբունքներն են։ Եթե այն քաղաքական ուժերը, որոնք պատրաստվում են մեր հետ համագործակցեն, ընդունում են մեր այդ կարևորագույն կետերը, մենք պատրաստ ենք իրենց հետ համագործակցել։ Եթե չեն ընդունում, բնականաբար այդ համագործակցությունը չի լինելու։ Երևանի սցենարով առաջնորդվել, բայց օրինակ ընդդիմությունը հիմա բոլորը ասում են մենք կհամախմբվենք նրա շուրջ, ով որ ամենաշատ ձայներ ստանա։ Դուք այդ ճանապարհով կգնաք, ենթադրենք Ռոբերտ Քոչարյանի ուժը այդ ուժը լինի։ Ես արդեն ասացի, որ մեզ համար անընդունելի է Ռոբերտ Քոչարյանի որպես վարչապետի թեկնածու, որպես վարչապետ, այսինքն պատասխանը այդտեղ արդեն կար։ Նորից եմ կրկնում, մեզ համար նախ տարբերվում է ավագանու ընտրությունը եւ ավագանու կազմը եւ այնտեղ նաեւ օրենքով այնտեղ կոալիցիաներ չկան եւ այլն, եւ այստեղ օրենքով լրիվ տարբերվում է ազգային ժողովի կազմավորումը ընդհանուր առմամբ։ Եւ նորից եմ ասում, պարլամենտարիզմը իր մեջ ունի հենց այդ համագործակցությունը, բայց միևնույն ժամանակ շատ կարեւոր է, սա եւս մեկ անգամ պետք է ասեմ, որ քո ծրագրերը պետք է իրականանան, չէ՞ որ մեզ ձայները մարդիկ տալիս են մեր ծրագրերի համար, ոչ թե սիրուն աչքերի համար։ Պարոն Մարության, բանավեճի ձեր հեռանալը իշխանությունը որակեց փախուստ։ Դե իշխանությունը որակում է փախուստ արցախցիներին, որոնց Ադրբեջանը բռնի կերպով տարհանել է իրենց տարածքներից։ Իրենք ամեն ինչը իրենց պիտակներով են բերում, իրենց պատկերացումներով, այնինչ նախ ես հրավիրել եմ պարոն Փաշինյանին բանավեճի տետատետ, իրենք չեն եկել, ժողովուրդը որոշել ով է ումից փախել, բայց դա էլ մի կողմ, հենց այս խոսույթը, հենց այս պիտակավորումները այն է, ինչի դեմ մենք պայքարելու ենք պարլամենտում։ Այսինքն քաղաքական խոսք ենք բերելու, նորմալ օրենքների ընդունում ենք բերելու, բանավեճ ենք բերելու, հասկանում եք, ոչ թե պիտակավորումներ, գորգրոցներ եւ ինչ որ անհասկանալի փողոցային խոսույթ։ Հեռանալուց հետո բանավեճը դիտեցիք, ձեր գնալը արդարացված էր, այսպես ասած։ Անկեղծ եմ ասում, չեմ դիտել, որովհետեւ դա, ինչպես եւ ասեցի, նախ վերացում ամենայն հարգանքով բոլոր ներկաներին այնտեղ, բայց այդ բանավեճերը ոչ միայն վերջին, այլ առաջինը, երկրորդը եւ երրորդը վերածվում են ՔՊ քարոզարշավի բալագանի էլեմենտներով։ Անգամ լսելը տհաճ է եւ դժվար եւ գլխացավ է առաջացնում եւ գլխացավի դեղը կարծում եմ դեպքում վստահ Նիկոլ Փաշինյանի ներողություն։ Նիկոլ Փաշինյանն ասում է այն ուժերը, որոնք ըստ էության խաղաղության իրական կողմնակից չեն, այսինքն ինքն է միակ խաղաղություն բերողը, պատերազմ են ուզում, ինքնաբերական պատերազմ, եռագլուխ ուժերը ասում, մյուսներին եւս ըստ էության ասոցիացված եւ ասում է ում երեխեքի հաշվին եք ուզում, որպեսզի այդ խաղաղությունը չեղարկվի, նաև հաշվի առնելով, որ ձեր երեխաները Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ չեն։ Աստված մի արածի, պատերազմի դեպքում ով է պաշտպանելու Հայաստանը։ Պատերազմի դեպքում նախ սկսենք նրանից, որ դա 100% մանիպուլյացիա եւ սուտ է։ Ես գրեթե չեմ ճանաչում քաղաքական ուժ, որը ուզում է, որ պատերազմ լինի, չկա։ Ես չգիտեմ քաղաքական ուժ, որը ուզում է, որ պատերազմ լինի։ Սա 100% մանիպուլյացիա է։ Սա նրա սա վախի վաճառք է կոչվում։ Այսինքն ասում է, եթե մենք չենք ընտրվում, ապա լինելու է պատերազմ։ Այն ինչ միևնույն ժամանակ իրենք ասում են, մենք տեսեք, ուժեղացնում ենք մեր բանակը, ուժեղացնում ենք մեր պաշտպանության նախարարությունը եւ պաշտպանական դիրքերը, տարօրինակ խոսույթ է, որովհետեւ եթե դու ասում ես, որ դու պատրաստ ես, դու կպաշտպանվես եւ այլն, ինչի պետք է լինի պատերազմ եւ անգամ իրենք ոչ թե միայն մի քաղաքական ուժի հետ են պատերազմ եւ ոչ պատերազմը կապ, արդեն մեկ մարդու հետ։ Մե իրանց որ հարցնես, կասեն, չէ, այ որ Նիկոլ Փաշինյան չեղավ վարչապետ, օրինակ Արարատ Միրզոյանը եղավ վարչապետ, էլի պատերազմ ա լինել, այսինքն սա անընդունելի է։ Կապված պատերազմին մասնակցել, չմասնակցելու եւ ընդհանրապես բանակում ծառայելու, չծառայելու, խնդրում եմ հանեք ցուցակը քաղաքացիական պայմանագրի, այնտեղ իրենք թեկնածուներ ունեն պատգամավորական, տեսեք ով է ծառայել, ով չի ծառայել։ Փառք Աստծո, ես ծառայել եմ մեր զինված ուժերում, եղել ենք նաև, դրա մասին չենք սիրում խոսել, չենք ասում, բայց քանի հարցը տալիս եք, ասեմ, որ չստացվի, որ նաև հարգելով այն 105 հոգուն, ովքեր մեզ հետ են, իմ հետ են եղել։ Ես ջոկատ եմ կազմել, մենք եղել ենք դիրքերում, իրական դիրքերում, ոչ թե ԿՊ-ի որոշ պատգամավորներ կամ գրեթե բոլոր պատգամավորները գնացել են Հայաստանի տարածքներում, նկարահանվել են եւ ասել են մենք տեսեք կռվում ենք, փառք Աստծուն, մենք կատարել ենք մեր այդ սուրբ պարտականությունը եւ պատրաստ ենք միշտ կատարելու այդ սուրբ պարտականությունը։ Աստված մի արասցե լինի պատերազմ, բայց եթե լինի, մենք բոլորս պետք է մասնակցենք։ Դուք ասացիք, որ ձերբակալվածներ չունեք, իսկ ինչպես եք վերաբերում այս տոտալ ձերբակալություններին, հատկապես վերջին երկու օրը, որ փաստորեն քարոզարշավի սահմանափակում։ Նախ ուշադիր հետևում ենք, ուզում եմ ասեմ Արտուր Օսիպյանի մասին, որ քաղբանտարկյալ Արտուր Օսիպյանը ուղղակի իր ուղիղ խոսքի համար, հասարակ նորմալ բանավեճի համար այսօր բանտում է եւ նաեւ ուզում եմ իրեն առողջություն մաղթել, քանի որ հացադուլ է հայտարարել։ Սա աննախադեպ իրողություն է, անգամ իր իշխանությունների ժամանակ այսպես, չգիտեմ, անհիմն, չհիմնավորված կալանք Ես չեմ հիշում կամ եթե եղել են, ապա կներեք, ապա մենք ինչի ենք, բա մեր էվոլյուցիան, չեմ ասում ռևոլյուցիա, որովհետև ռևոլյուցիա չի եղել, բա մեր էվոլյուցիան ինչում պետք է կայանա, որ մենք քիչ-քիչ այդ բոլոր այդ հին բարքերից ազատվենք եւ նոր պետություն ստեղծենք։ Իրենք գնում քվեարկում են պարլամենտում, որ մենք գնում ենք դեպի Եվրոմիություն, բայց իրենց գործելաոճը շատ-շատ հեռու է Եվրոմիությունից, մարդու իրավունքների պաշտպանությունից, չգիտեմ, բոլոր արդարադատությունից, մենք շատ հեռու ենք։ Եւ այսօր նաեւ ուզում եմ ուշադրություն դարձնել, որ նաեւ իշխանությունը, չգիտեմ, շատ եւ շատ տեղամասեր է տեղափոխել առանց զգուշացնելու, չեն զգուշացնում, չեն իրազեկում եւ իրենց բնականաբար ձեռք է տալիս, որ մասնակցությունը քիչ լինի, որովհետեւ իրենք ունեն հստակ ձայներ, որոնք իրենք այսպես թե այնպես ստիպելու են տարբեր վարչական ռեսուրս օգտագործել, ստիպելու են, որ մարդիկ գնան ընտրության։ Նաեւ դիմելով մեր քաղաքացիներին, ժողովուրդ ջան, եթե անգամ ձեր ղեկավարը, դուք պետական հիմնարկում եք աշխատում, ձեր ամուսինը, ձեր կինը պետական հիմնարկում է աշխատում, իրանց ստիպում են, ասում են գնացեք քվեարկեք, ասեք իհարկե ես ձեր ցավը տնեմ, կգնանք քվեարկենք, բայց գնացեք եւ քվեարկեք ձեր ուզած թեկնածուի համար, ձեր ուզած քաղաքական ուժի համար։ Ձեզ այդտեղ ոչ ոք չի տեսնում։ Դուք պետք է որոշեք, թե մեր պետությունը ինչպիսին պետք է լինի վաղը, եւ բոլոր քաղաքական ուժերը պետք է ենթարկվեն ձեր որոշմանը։ Ժորժ ջան, կարծում այսօր եկեք այսքանը։ Ժորժ ջան, եկեք սա վերջ։ Ոչ, ոչ, դրա պատճառով չի, դա այն քաղաքական ուժի պատճառով, որը խաբել է իր ընտրողներին, խոսքը ես չեմ հիշում իրենց կուսակցությունը ինչպես էր կոչվում, ձևի խոսը, Հանրային ձայն կուսակցությունը, այդ դոգ, այդ մարդը, ովքեր, այդ բլոգերը, որը հանցագործ է, նաև տարբեր հանցագործությունների համար հետապնդման, հետախուզման մեջ է, իրենք խոսք տվեցին, որ իշխանության դեմ են պայքարելու, բայց իրենց ձայները ապահովեցին, որպեսզի քվորում լինի եւ ընտրվի իշխանական թեկնածուն, այսինքն Տիգրան Ավինյանը։ Այստեղ շատ կարեւոր է, իրենք նաև խաբեցին, ասեցին իրենց ընտրողներին, որ գիտեք, այ մենք գնացել ենք, ընտրել ենք, իրենք 7 ձայն ունեն, շատերը չգիտեն, դա շատ բարդ հաշվարկ է, բայց ժողովրդին ասում եմ եւս մեկ անգամ, ես սրանով ավարտենք, իրենք 7 մանդատ պետք է ունենային, որ այդ 7 մանդատը կարողանային օգտագործել, իշխանափոխություն անել քաղաքապետարանում։ Իրենք այդ 7 մանդատը, իրենք այդ 7 մանդատը չունեին, որովհետև 7 մանդատից մեկը կրում էր մարդ, որը բանտում էր, մեկն էլ Հայաստանում չէր։ Եվ իրենք չեն հանձնել իրենց մանդատները, որպեսզի մարդիկ վերցնեն մանդատը եւ ապահովեն ընդդիմության հաղթանակը։ Այսինքն իրենք բացի դրանից իրենք կարող էին քվորում չապահովել, որպեսզի իշխանությունը չվերարտադրվեր, այսինքն ԿՊ-ն չվերարտադրվեր, իրենք գնացին հատուկ վերարտադրեցին այդ իշխանությունը եւ մենք լսել ենք, չունեմ փաստեր, բայց լսել ենք շատ տարբեր աղբյուրներից, որ դա արել են գումարի դիմաց։ Այսքանը, շնորհակալություն։